Ամենա ցավալին գիտեք ի՞նչն է, որ սպյուրքյոջը չի օգտագործում։ Տեսեք, այսօր ինչա կատարում։ Ես մի քիչ վերադառնամ, եթե թույլ արդյունք լայն ասեմ, Արցախի քտրի։ Այս վերջերս մակում անվտանգության խորհրդում նայում են Արցախի քտրը։ Տեսեք Ադրբեջանն ինչ ասեց, որ Արցախը դա Ադրբեջանա վերջ։ Թուրքերը ինչ ասեցին Թուրքիան։ Եվ մեր արտաքին մեր ներկայացուցիչ քաղաքականության նախարարը։ Դա կարճ եթե ասենք, գիտեք ինչ, ամեն ինչ ես ճուղում եմ ծնվել, գիտեք, չէ՞։ Ինչքան ասում, եթե մենք βέρքը չստանանք, ամեն ինչ կա, մնացած ավելնորդ է։ Սա մի ռեզուլտատ չկա։ Ոչ անվտանգության խորհրդի շուրջանա ձև ընդունեց, ոչ ինչ-որ սանկցիաների, մի պետություն սանկցիաների, ասես սանկցիաներ օգտագործենք Ադրբեջանի դեմ, մենք այդ ոչ էլ պատրաստված էին։ Ես գալիս ասում են, էլ ես գալիս խոսում են, չգիտեմ ինչ էին խոսում, ինչ էին ասում։ Մի ես շատ ու շատ մի քան անգամ նայեցի, ոչ մեկը չխոսաց այսօր Արցախի ժողովրդի ստատուսի մասին, թե իրանց հետ ոնց կլինի։ Ոչ մեկը չբացատրեց, չասեց մեր արտաքին քաղաքականությունը մենք, թե ինչ վիճակի, ոնց ենք անցել ճանապարհներ, օրինակ չբերեցին, Նախճիվանում 67% հայեր ապրում, այսօր հայկական գերեզմանքար չկա, եւ այդպես հարյուրավոր գյուղեր, որ 90-80 եսիմ 100% հայեր էին, կարելի է թվել։ Տեսեք ուր են, ես ինչի մասնա խոսք է գնում։ Ես ուզում եմ հատ պարալեն էլ ասեմ, տեսեք 1887 թվական, այսօր ես ու մեի գրքերը բերեի ցեղասպանության եւ քան անգամ միշտ բերել եմ, դա ասում են արդեն մեր թղթակիցներն ասացի, դա ամեն անգամ գրքերն ես բերում։ Տեսեք, այսօր մեր ինստիտուտը միջազգային իրավունքների դա մի գլուխ գործոց աշխատանք է կատարել ցեղասպանության եւ Արցախի Ղարաբաղի վերաբերյալ։ Ղարաբաղը երբեք չի պատկանել Ադրբեջանին, երբեք, միջազգային իրավունքներին համապատասխան։ Տեսեք, միշտ այդտեղ ասվել է, բոլոր եղանակները կան։ Ես քան անգամ ասում եմ, արտաքին գործերի նախարարությունը, որից է մեկը, մի կետ կարդացել է, մենք վերցեցինք, գիտեք ինչ արեցինք, գրեցինք քաղվածներ, տաք ինձ։ Սա երկու հատոր, սա գրել է մեծ միջազգային իրավունքների պրոֆեսոր, սոտականության ժամանակ դա եղել է սոտականության ներկայացուցիչ օղոնում իրավունքների գծով փող նախագահ օղոնի Բարսիյուրի Բարսեղովը։ Մենք սա գիտեք ինչ կա, բլա բլա չի, ցանկություն չի, խոստումներ չի, որ չի կատարվում, սա փաստաթղթեր է, միայն փաստաթղթեր։ Փաստաթղթերը հավաքելուց 67-72 երկրներից են հավաքել, որից հետո մենք եւ որ հավաքեցինք, այդ մերց ինստիտուտին մեծ կոլեկտիվ էր աշխատում, դասավորելուց հետո մենք հրավիրեցինք 5 միջազգային կոնֆերենցիա, թե ինչ անենք։ Լավ, հավաքեցինք, հա ցեղասպանություն սկզբից սկսեց, ցեղասպանություն եղել է, բա հետո ինչ անենք, դա Ղարաբաղը մեր է չի, բա ինչ անենք Ղարաբաղի ժողովուրդ հետ, ինչ անենք, ո՞նց էս խնդիրը լուծենք։ Մանրամասնորեն 10 եղանակներ կան, որ գրված է, մի հատ գնալուց առաջ մի հատ փորձեք, վերցրեք, ասեք, հլը պատմեք աշխարհին, թե ինչ է կատարվում։ Բերեք օրինակներ Ալիևի ագրեսիվ քաղաքականության։ Ալիևը մեծ խնդիրներ է ունենալու, թեկուզ ինքը որ ուզենա իշխոր այնտեղ իր քաղաքականությունը փոխի հայերի նկատմամբ, չի կարող արդեն, ինքը այնքանը այս հայերի դեմ սրսկելա, ինքը որ արդեն տեսեք ինչա, ինչեր են ասում։ Եվ մենք այսօր ուզում ենք Արցախի ժողովրդին 120,000 թողնենք այնտեղ։ Եվ այսօր մենք ճանաչում ենք անվտանգությունը, Արցախի Ադրբեջանի սահմանները, տարածքային ամբողջականությունը։ Ես չեմ կարողանում հասկանալ, մեկը մտածում է, թե ոնց է մտածում։ Դա գիտեք ինչ կա, դա խայտառակություն է։ Եվ որ մարդիկ ժողովուրդը փոխարեն ոչ մի պատասխան չգիտեն, նա չգիտեն ինչ բանա, ընդհանրապես պետականություն, պետություն, պետության շա, ժողովրդի շա, միայն խոսքեր են։ Ասում եմ, մենք 300% աճենք տվել, ես հիմա ենք արել, դա ես գալիս եմ, միշտ գնում եմ, միշտ փորձում եմ ինչ-որ գործեր անել, այ հիմա էլ որ եկել եմ,
ես կներեք մի քիչ վաստակում հետ գերադառնամ միշտ իմ հետ եկել են Գերմանիայից խոշոր մեծ բիզնեսմեն Իրանից Շվեյցարիայից անցել անգամ ամերիկացիներին միշտ գալիս են լուրջ մարդիկ ասենք ամերիկայի ամենամեծ ստրախավոր կամպանիայի տերը ապահովագրական ընկերության տերը ամենամեծ իրանք նաթյուրով գալիս արդեն երկրորդ անգամ ուզում ենք այստեղ բացենք չկա խնդիրներ կան դեռ չեք պատկերացում հայաստանը լավ բարենպաստ պայման չունի ինվեստիցիայի համար ես որպես բիզնեսմեն եմ ասում կարող եմ 400 կետ ասել չեմ ուզում էլ նորից ասեմ որ ասեմ գիտեք ինչա կատարում այստեղ հնարավոր բան չի բերեք տեսեք նորից եկել ենք չէ չկա կապ գալիս են այո ես չեմ կարող ասել չեն գալիս իշխոր բաներ կա բայց դա բավարար չի Եթե մարդու վիճակը ինձ ասում է պարոն ավ ասեմ դեռ նա լավանում է բարձացել են աշխատավարտ ավելացել է ես իմ թոշակը ավելացել է որ ասում է չի բավարարում սոված է մնում ուտել եմ ուզում ի՞նչ կապ ունի մեծացել է թե բավարարումը բարձացել է թե չէ գիտեք խոսքեր են այ տեսեք եթե պատրաստվեն եթե նախորոք իմանան նախորոք այն բուժ հանրությանը բացատրեն թե ինչա կատարու 1000 դա նույն պատմությունն է Այս գրքերում գրված է շատ հետաքրքիր սադրամարբեցի գենոցիդի սա միայն փաստաթղթերն որ այդ մասին կա գենոցիդը սկսել է հայ ժողովրդի գենոցիդը սկսել է 1878 թվականից դա Բերլինյան կոնֆերենցիայի ժամանակ եւ որ մենք ուզում ենք հատուկ ստատուս ունենալ եւ դեռ Ադրբեջան բանը Թուրքիան առաջարկում էր մարզ ղեկավարին հայ նշանակեն եւ այլն այնտեղ սկսած արդեն սկսեց գենոցիդը Եվ որ տեսան որ հայերը ուզում են շուտ անկախություն, իշխոր ոչ անկախություն, իրանք չեն ուզում դուրս գալ Թուրքիա կազմից։ Իրավունքներ ձեր բերեն, ապրելու իրավունք, պարզ ապրելու իրավունք։ Ոչ թե ծառայելու, ոչացնելու, որ իրանք ոչացնեն։ Տեսեք ինչ եղավ, սկսեց գենոցիդը սկսեց եւ վերջացավ մոտավորապես 23-25 թվին։ Իսկ այսօր շարունակվում է։ Եվ այս հերինակը մենք ենք։ Մեր իշխանությունն է եւ հայ ժողովուրդն է։ Գիտեք, ամեն ինչ մեզանից է կախված։ Դե մենք ինչ կարող ենք անել։ Ժորտին ինչ են ասում, ասում են գիտեք ինչ կա։ Դե գիտեք էլի, որտե հանգար չլինի պատերազմ լինելու։ Դա ճիշտ չեն ասում։ Իրանք են բերում պատերազմը։ Դե տեսեք ինչ է կատարում։ Այսօր ասում են Ղարաբաղը տանք խաղացում կլինի, ճիշտ հակառակը։ Նախ 120,000-ից դեռ մարդ չի մնա։ Դե դուք պատկերացնու՞մ եք միջավիճակը ո՞նց է։ Տեսեք, մտնում են Արցախ, մարդկանց գողանում, տանում են կամ ձերբակալում են, չէ՞։ Ասում են դու կռիվես արել, կռվելես մեր դեմ ես եղել։ Այսինքն այդ 120,000 մարդը պոտենցիալ իրանց դեմ են եղել, չէ՞։ Իրանց երեխաներն են կրվել, ամուսիններն են կրվել, չգիտեմ ովքեր։ Այսինքն իրանք կարող են ամեն մեկին ասել, գիտես կա, դու պետք է նստես բանտում։ Դու ես բաներն ես արել։ Ոչ մի իրավունք չկա։